Մի վախի։ 81-ամյա դիմացանոտային վիրաբույժը շուրջ 60 տարի ժպիտ է պարգևում մատամների դիմացանոտային խնդիրներ ունեցողներին։ Իր օրինակով երիտասարդներին հորդորում է շատ սիրել աշխատանքը, ասում է, քանի դեռ կարող ես, պետք է օգնես մարդկանց։ Տարիքը հեչ կապ չունի։ Հեչ կապ չունի։ Այդ ձեռներս տես, որ չի դողում, սկալպելի կարամ պահեմ, այդ փորձած ձեռերը ոչ կարելի է վերցրած փաթաթած գցած դեն։ Այդ ձեռերը սովորացնելու համար պետք է 50-60 տարի անցնի։ Ասում է, իր մասնագիտական երկարակեցության դեղատոմսերից է աշխատանքին նվիրվելն ու բուժարուին հարազատի պես վերաբերվելը։ Պետք է զգաս դիմացինի ցավը, եթե չես զգում, չես կարող բուժել։ Երկու շաբթի օրը մի հատ խումբս ստեղ գալու են, պարապելու եմ, ամեն մի երկու շաբթի, հինգ շաբթի ինձ խումբ ունեմ, որ ես պարապում եմ, երրորդ կուրսը, հինգերորդ կուրսը, կլին արդինատորներ։ Բժիշկ Լալայանը ստեղծել է արյունահոսությունը դադարեցնող դեղամիջոց, որը լայնորեն կիրառվում է նաև Հայաստանից դուրս ստոմատոլոգիայում, նյարդավիրաբուժության և այլ ոլորտներում։ Արունը գալիս է մի հատ իմ դեղից, որ լահա դնում ես ու ժմակարդվում է։ Պատերազմի ժամանակ էտի բինտերով փաթաթում է, մինչև հասցնելը փարկում ենք, արունը չենք թողում ավել բանանի։ Ոգևորվում է, երբ ամեն անգամ դեղատուն մտնելիս ասում են, որ իր ստեղծած դեղը պահանջված է։ Ասում է, հա ունենք, ասում է, լավ դեղա, ասում է, ահա, լավ դեղա, շատ վերցնում են։ Էլ չեմ ասում, ով եմ ես, բայց իմ տուրս գալիս է, որ այդպես ժողովրդին կարամ ես այդ տրանով կոնյա օգնեմ և ինչ-որ լավություն անեմ։ Դիմացնոտային վիրաբույժը ցավով է նշում, որ մարդիկ շատ հաճախ աչքաթող են անում բերանի խորոչում ցավը ու հասցնում բորբոքային բարդ գործընթացների, ընդհուպ կիստաների չարորակ գոյացությունների առաջացման։ Ռենտգենի վրա ներկայացրած է մեծ կիստա վերի ծնոտի։ Այդ կիստան շատ մեծ է և գայմարյան խորոչին է այդ միասի մեծ բողոքի պատճառը։ Կատեից հետո առաջարկեցինք, որ հանցոր վիրահատում անենք էդի։ Բժշկի խոսքով աշխատանքում իր հաջողություններն ու երկարակեցությունը պայմանավորված է նաև առողջ ապրելակերպով, ճիշտ ծննդակարգից մինչև օգտակար նախասիրություններ, իր սիրելի զբաղմունքը որսորդությունն ու ձկնորսությունն են, բայց առաջին տեղում անփոփոխ իր ուսանողներն են, երիտասարդ մասնագետները։ Սիրում եմ ջայլներին, իրանք էներգիա ունեն, այդ աներգիան ինձ պահում է։ Նարևոս Կանյան, Սեյրան Անտոնյան, Լուրեր։